Անհարմար է։ Այ հենց մենք նոր հիմա քայլում ենք Անձրևից հետո ցեսերի միջով։ Մանավանդ բաց կոշիկներով իհարկե։ Դուք պատկերացեք, որ եթե Անձրև չլինի, քամի լինի։ Էս պետքա շնչել էս փոշի դեպքը։ Ոչ, հաճելի բան չկա ամենայն դեպս։ Ինչ հաճելի բան կարող է լինել էս։ Մենք էլ քաղաքի հյուրերն ենք, պլյուս քաղաքի հյուրերը, որոնք պիտի քայլեն էս փողոցով եւ ինչ տեսնեն։ Ներողություն, զավեշտը ի՞նչն է, որ այսքան ձգվում է շինարարությունը եւ նայում ես աշխատող չկա, շինարար չկա, քանդել են ու թողել են։ Պահանջում ենք, որ Արագածին ընդամենը ավարտեն այս աշխատանքը։ Вышли и смотрим, ходить вообще невозможно. Ну то, что сейчас некрасиво. Ինչի մարություն է ստացվել, որ ցենց ամբողջությամբ քանդել են, կարելի է քեսը քանդել վերանորոգել, հետո մյուս քեսը։ Այդքան ուրիշ տեղյակել չեմ, իսկ ինչ են քանդել եւ ինչ են պատրաստվում անել։ Եթե ցանկալի կլինի, որ շուտ վերջացնեն։ Կարծում եմ անիմաստ էր, որովհետև կան ռայոններ, գյուղեր, որ անգամ մարդիկ քայլել ճանապարհ չունեն, իսկ անընդհատ այդտեղ վերանորոգվում է, ու անիմաստ։ Ինչ երևան հնին, չէ, անհարմարությունը բացի, ինչքան առելի գումարներ է ծախսվում նման կառույցների համար, շինարարության համար, իսկ մարդիկ ընդամենը գյուղում ճանապարհ չունեն, որպեսզի երթևեկեն։ Երեխաներին հասցնեն դպրոց։ Ես կարծում եմ անիմաստ է։ Չնայած նորմալ է, որ մեր երկրում անիմաստ ծախսեր են անում։ Ինչքան կերածկանա, ավելի շատ գրավիչ կլինի բոլորի համար։ Մենք փոշի ցեղ երեխան նոր անցնում են գլուխը դիպչել այդ երկաթե ձողին։ Դե բարզ հաճելի չի։ Դե հաճելի չի, առաջ ավելի լավ էր։ Հանգիստ քայլում ենք, զբոսնում ենք հիմա, դա հաճ է զբոսնելը, բայց դրա կնգնելու մանավանդ հեչ արմաս չի։ Առաջ անգամ որ ես ձևի տեսա, որ Հուսային պողոտը ասում էին, իհարկե ես պատկերացնում եմ ավելի ուզե, բայց հիմա կներես հազար անգամ, ոտ կես, փոշոտվել, կերտոտվել է, ասում եմ, թե հասեմ տուն, որ ես միջակից դուս եմ։